Վիտամինակում B-ի համերգը ինձ ծրագրերը, փետրվարի 13-ին և 15-ին, ԱՄՆ, Glendale Beyond the Stars համերգասրահ, փետրվարի 14-ին Բրբանկի Arbat Banquet Hall, Valentine's Day-ը վիտամինակում B-ի հետ, տոմսերի համար զանգահարեք, ԱՄՆ-ում 818-484-5555. Բոլորին վիտամինակումն է Շանթի եթերում, ինչպես եք, ծափարության տեսքով կարող եք պատասխանել։ Շատ լավ եք, շատ ուրախ եմ, ես համոզված եմ, որ ձեր տրամադրությունը ավելի կբարձրանա, երբ ես ներկայացնեմ մեր հյուրերին։ Եվ այսպես մեր հյուրն է Կամո Ունանյան, սպորտային կարատեի աշխարհի չեմպիոն, աշխարհի գավաթակիր, Եվրոպայի արծաթե մեդալակիր արդեն։ Շնորհավոր եւ բրավո եւ բարի երեկո։ Բարև ձեզ։ Ինչպես ես Կամո։ Շատ լավ։ Շատ ուրախ եմ, Կամո ջան, վերջին անգամ, երբ որ եկար մեզ մոտ, ուներ բազմաթիվ տիտղոսներ, բայց Եվրոպայի արծաթը նոր ես նվաճել Հունաստանում, եթե չեմ սխալվում, սեպտեմբերին, այսինքն վերջին նվաճումն է եղել, ինչի համար քեզ հրավիրել ենք, որպեսզի շնորհավորենք եւ ասենք, որպեսզի պատմես ինչպես եղավ, ում հետ էր մենամարտում եւ ինչու արծաթե մեդալ, որովհետեւ ես գոհ եմ, բայց կուզեի ոսկի լիներ, ուղղակի գիտեմ, որ այնտեղ դատավոր իրան լավ չի պայել, հա, նո իրան։ Շատ վատ է պայել։ Շատ վատ էր պայել եւ ասում են, որ կողմնապահություն էր արել, երկրորդ տեղ էր տվել։ Ինչու։ Դե ամեն մի պրոֆեսիոնալ մարզիկի կարիերայում էլ լինում է, որ այդպեսի պայեր են լինում, բայց ինձ թվում է, որ չպետք է մարդ հուսահատվի ու միշտ պետք է առաջ էլի գնա ու նոր հաղթանակների հասնի։ Իսկ թե դատավորը ինչի այդպես արեց, ուղղակի պատահում է, որ ոնց որ իսկ օրինակ ինչպես գացեք օրինակ դրամադրված լինում ու տենց է ստացվում։ Իսկ որ մասն էր, որ պահին էր ակնհայտ, որ դատավորը կողմնապահություն է անում։ Ամբողջ մարտի ժամանակ ֆինալի։ Այն որ ծեծել ես այդ տղուն կոնկրետ, բայց այն որ դու չես ծեծել, հա։ Դե այնենց է, որ տենց էլի ստացվեց։ Որջ կա համար այդ դատավորը։ Դատավորի համարը կա։ Չէ, հետո տեսել ենք։ Հետո տեսել ենք։ Հունաստանից ես էլ երկար ժամանակ Հունաստանում մնացի, տեսել ենք։ Շատ լավ, ծափարում ենք Կամոին։ Ես նորանոր հաջողություններ ենք մաղթում։ Մերսի։ Հաջորդ մեր շատ հետաքրքիր հյուրերն են դյուտազնագրքի նախագահ, Գինեսի գրքի նախագահ Վարդան Թովմասյանը, ձեր ծափարությունները։ Եվ այնուհետև հիմա կամաց-կամաց կանցնենք արդեն մեր Գինեսի գրքում գրանցված մարդկանց։ Խնդրեմ մի քիչ պատմեք ձեր մասին, ինչու է գիրքը կոչվում դյուտազնագիրք, եթե ամբողջ աշխարհում Գինեսը եւ այլն եւ այլն։ Մենք իրավունք չունենք կրկնենք նույն անունը, դրա համար աշխարհում եզակի պետություններից մեկն ենք, որ ունենք մեր հանձնաժողովը եւ նպատակարմար գտել ենք դա 90-ական թվականներին ջուցազնագիր, որտեղ հայ ազգը ունեցել է ջուցազուններ, Սասունցի Դավիթ, Տորկանգեղ, Հայկ Նահապետ, դրա համար ինձ թվում է դա ճիշտ անունն է, քանի որ մեր մոտ գրանցվել են հիմնականը ջուցազուն մարդիկ, որից երկուսը իմ կողքը նստած։ Հա, խոսում ներկայացեք։ Բենիկ Իսրայելյան, աջ ձեռքի միջնամատով բարձրացնում է միջև 174 կիլոգրամանոց սանրությունը 25 սանտիմետր բարձության վրա։ Գինեսի միջնամատով։ Այո։ Միջնամատով 170 կիլո։ 174 հասցրել է արդեն։ Ձեր քրվածը քրվածը։ Արդեն երա։ Գինեսի երակի ռեկորդակիր գրանցված Մանուկ Ավետիսյան, Շանթ հեռուստատեսության կազմակերպած մրցույթում է նա գրավել էր երկրորդ տեղը, ճակատին ամրացված ճոպանով նա տարբեր ծանրություններ էլ քաշել, միջև վագոններ 42 տոննայից ավել, եւ նա նույնպես գրանցվել է Գինեսի գրքում։ Ներկայումս որ ներեգություն, որ ասում են Երևան Բաթումի հիմա պոեզիա աշխատում է, ձեր այդ կապ ունի։ Դուք եք քաշում ինչ-որ Բաթումի։ Բայց վագոններ եք իրոք քաշում, ճակատին ինչ-որ բան եք ամրացնում եւ վագոններ, քանի տոննա է դա։ 40-ից ավել տոննա է եղել։ 48 տոննա։ 48 տոննա։ Լավ, վերանով եք ասում, ծափարեք ժողովրդին։ 48 տոննա ճակատով եզակի
մարդիկ եք, որ դու կարողանում եք այդպիսի բաներ անել, ինձ խնդրում եմ կասեք, օրինակ, ինչ պետք է պարապեմ ես, որ վագոն քաշեմ, ո՞նց է այդ պարապունքը կոչվում, ինչ անեմ։ Առաջինը պետք է ունենաք բնատուր, բնատուր, շնոր, դա է կարևորը և քրտաջան աշխատանք։ Այսինքն ես չգիտեմ, կարող է ես ունեմ այդ շնորհքը, որովհետև կյանքում վագոն չեմ քաշել։ Կարող է գնամ փորձեմ գա վագոնը։ Ամեն ինչ հնարավոր է։ Իսկ էլ ինչ տիպի մարդիկ են ձեզ դիմել, էլ ինչ ուժիտեր, էլ ինչ երբնական բաներ։ Այս գիրքը, որը լույս տեսավ անցյալ տարի, որը ես այսօր նվիրել եմ վիտամինակոմբին, ցուցասնագրքի առաջի հատորն է, այս տարի հոկտեմբեր ամսվան արդեն կհրատարակենք երկրորդը, քանի որ ազգը ծնում է իր ցուցազուններ, ներկայումս ունենք 91 ռեկորդ, մինչև հոկտեմբեր ամիսը մենք կունենանք մինչև 120 ռեկորդի չափ, այս գրքում 134 ռեկորդներ է գրանցված, եւ աշխարհում եզակի գիրքն է ազգային, Գինեսը բոլոր աշխարից է հավաքում գիրքը հրատարակում, հասա մեր առանձին, սա առանձին գիրքն է, որ աշխարհում ոչ մեկ չունի առանձին հրատարակած գիրք իր ազգի համար։ Հասկացա։ Միայն հայերեն այստեղ։ Շատ շատ շնորհակալություն, այդ մեզ եք նվիրում, հասկացա, ես կարող եմ վերցնել։ Շնորհակալություն շատ, անպայման մենք ավելի մանրամասը կծանոթանանք։ Ինձ խնդրում եմ ասեք, ինչ տիպի բաներ պետք է ինչ պետք է անել, որպեսզի մտնել Գինեսի գիրք։ Օրինակ, որ Հայաստան ունի, ասենք, 3 միլիոն մարդ, ու այդքանի համար 78 հատ կուսակցություն, այդ Գինեսի գրքի համար նորմալ է։ Դա մի քիչ անլուրջ Գինեսի գրքի մեջ կարելի է գրանցել, որտեղ այսքան քչով եւ այդքան կուսակցություն, մի քիչ անլրջությունն է, ամոթելա, որ այդ ձեւի հայտ ներկա։ Իսկ որ իմ տատիկս տարիներով մենակ թոշակով ապրում է այդ Գինեսի գրքի համար։ Կարելի է, իրոք կարելի է։ Եթե ինձ թվում է իմանան ինչքան է թոշակը, գրանցեն շատ։ Ծափարում ենք մեր ցուցազուրներին, շնորհակալություն, որ մեր ունեք, նորանոր ռեկորդներ ենք մենք սպասում, որ դուք կսահմանեք։